Ուրեմն, գիտեք, ես 25 վերջի ուտեցի, ինչ վերաբերում է անհրաժեշտ է, ոչ, ես անկեղծ ասած, դեռևս այդ գրականության ծանոթ չեմ, ես ինքս չեմ տեսել, այդ առումով ուտեցի չեմ արել։ Ինչ վերաբերում է վիճակագրությանը, միանշանը, ես ներկայացնեմ այդ վիճակագրությունը, ընդ որում կներկայացնեմ ոչի 4 տարիներ։ Ուրեմն 2016 թվականի ընթացքում սեռական ազատության և սեռական ազատնամխելիության դեմ ուղղված հանցագործությունների անչափահասների նկատմամբ եղել են 80 դեպք եղել։ 17 թվականի ընթացքում 71 դեպք, 18 թվականի ընթացքում 50 դեպք, և եթե մենք համեմատական տանենք 18-ի և 19-ի 3 ամիսները բնականաբար, ուրեմն մենք մոտ 18 թվականի եղել է 19 դեպք, իսկ 18 թվականի դեպքում 19 դեպք, 19 թվականի դեպքում 3 ամիսները 14 դեպք, այսինքն 5 դեպքի նվազում է ազգանակվում 3 ամիսների դեպքում, և եթե դուք նկատեցիք, մեկ տարիների կտրվածքով ունենք նվազում։ Այսինքն դեպքերն են նվազել, թե բացահայտումները կամ ահազանգեր են որ եղել, այդ մոտ հաշվի մասին ինչ կարելի ասել։ Ուրեմն, երբ որ ես ձեզ կներկայացնեմ այդ առաջին ընթացքը, դուք կտեսնեք, ինչքանով են ահազանգերը շատացել, ինչքան են ավելի շատ սկսել մեր ոստիկանություն, դա փաստն է, դա փաստում է մեր վիճակագրությունը, հենց որ եթե լիներ դեպք, ավելի շատ կգային, քան նախկինն են, որովհետև ավելի շատ են իրազեկված, որովհետև դա փաստն է և անհերկելի է, կարծում եմ, որ այսօր ավելի շատ են ստանում ոստիկանությանը։ Գիտեմ, որ ոստիկանությունը կամ մասնագիտացված ստորավարժանում, գիտեմ, որ այս ոստիկանները ստեղա ստորավարժանան կոնկրետ վերապատրաստված են և կարողանում են խոսել և աշխատել անչափահասների հետ։ Ինձ ցանկանալի նշել, որ մենք շատ շուտով դուք կտեսնեք, մենք կլուսաբանենք կենտրոնի ստեղծած առաջին դաշնում, կբացվի մեր սեռական բնության հետարվող աշխատանքների սենյակը, որտեղ որ անչափահասներ են ներկայացվելու, որոնք սեռական բնության են ենթարկվելու։ Սա լինելու է տեսաբանությունով, աուդիո-վիդեոզապիսով սիգնատուր լինելու, արդեն իսկ պատրաստ է հայելապատ մի կողմով, սա ստեղծվել է այն նպատակով ոստիկանությունը, որպեսզի երեխայի հետ, ովքեր որ հարցազրույց են տանել, ովքեր որ բացատրություն են վերցնելու կամ ի վերջո հարցակրելու են, ուրեմն հնարավորինս նեղ լինի շրջանակը մասնակիցների, որպեսզի անչափահասները, ինչու՞ չէ, նաև անհրաժեշտության դեպքում այս սեռական բնության ընդդեմ հնարավորինս ավելի քիչ պատմեն դրա մասին, ավելի ճշգրիտ լինի իրենց պատմածը, իսկ վերջին հաշվով հնարավորինս պաշտպանեն վերջիններիս իրավունքները։ Ինչ վերաբերվում է դիմելուն, դիմում են և ոստիկանները այս ուղղությամբ իրենք են աշխատանքներ տանում, բացահայտելու օպերատիվ տեղեկություններ ստանալու, անմիջապես ներդնում են համապատասխան միջոցառումներ կազմակերպում, հա, ոստիկանների կողմից, օպերատիվ աշխատակիցների կողմից։